Սիրելի բարեկամներ, եկեք սկզբից սկսենք Corel Draw-ից։ Հիմա կներկայացնեմ իմ այսօրվա հրամանների, բացահայտումների, մեկնաբանումների, հուշումների, հա, այդ հավաքածուն կապված Corel Draw ծրագրի հետ, հուշում եմ ձեր դուրս գա, գնացինք։ Ուրեմն սենց։ Առաջի հրամանը, որը որ շատ տարօրինակ հրաման է, որը հիմնականում օգտագործվում է էկրանի վրա, հա, ասենք ձեր աշխատանքային տարածքի վրա կոնկրետ ֆայլերի հղումներ դնելու համար, ես փորձեմ ինչ-որ իմ օրիգինալ տարբերակ առաջարկել տվյալ հրաման օգտագործելու, որը շատ նման է Photoshop-ի Smart Layer-ների այդ հասկացությանը։ Հա, տեսեք, ուրեմն մենք ունենք հրաման Object Insert Object հրամանը, որ ես կոնկրետ ես հիմա ընտրում եմ այս Grade From File տարբերակը և կատարում browser-ով, ոչ թե այնպիսի ֆայլ, որը որ Corel Draw-ով պատրաստած, հիմնականում այդ տարբերակներ համար։ Ես առաջարկում եմ տարբերակ ընտրել Corel Draw-ով պատրաստված ինչ-որ ֆայլ, որը որ շատ հեսա դուք հետաքրքիր ֆայլ եք տեսնելու, որը տեղադրվի թո ֆայլը, ու ուշադիր եղեք, ես link դրոշակը չեմ դնում այս պահին, չեմ դնում, եւ օքեյ, հիմա կտեղադրվի այն։ Խնդրեմ, սպասում ենք, ինք շատ պաշտոնական է գալիս, ահա, եկավ, զոնքաճը ջուր խմելիս լոգոն է, որը որ վառ արտահայտված մենք տեսնում ենք իրեն, հիմա տեսեք, ես այս լոգոին, այսինքն չէ, այս որ տեղադրվել այս օբյեկտ, ինքը անձեռմխելի է շատ մեր պատգամավորների նման, իրեն չես կարող ասել ոչինչ անել, տեսեք, ոչ գույն է վերցնումյան, հա, դիրքային փոփոխություն եւ այլն, իր հետ միայն պաշտոնական կարող ես մոտենալ, առանձին պատուհանով միայն ինքը կարող է խմբագրվել, դրա համար էի ասում smart object-ների նման է Photoshop-ի։ Խմբագրելու համար խնդրեմ երկու կլիկ իր վրա, հեսա պաշտոնական առանձին պատուհանով կբացվի պատուհանը, կարաչարկում ես պատուհանը, խնդրեմ ես եկեր, ըստես իր գործողություն եմ տալիս, ան զոկոին ամոթիստո կարմրի, տեսես շո փոփոխություններ, ուզեք մի քիչ էլ այ այսպես եւ այլն, եւ այլն, եւ փակում եմ եւ ասի մի անգամից ինքը update եղավ մեր աշխատանքային տարածքում։ Հա, այսինքն եկեք մի հատ համոզվենք օրիգինալ ֆայլը այդ ինքը կապ ունի թե չէ։ Խնդրեմ, եկեք գնանք օրիգինալ ֆայլը բացենք, որը պաշտոնական զոկո անվանումը է, խնդրեմ, բացում ես, մարդն ասում է, որ եւ այլն, խնդրեմ, ինքը ոնց կա իր ագրեսիվությամբ լրի մնացել է։ Լավ, հիմա եկեք մեր զոկոին տեղադրենք, տալով object, այս մեր այս հրամանը object, բայց ասենք չէ, link-ով, երիվի արդեն կամաց-կամաց շատրետ արդեն ոնց որ հասկանում եք ինչ հիմա տեղի ունենալու, ոտե մենք մեր զոկոն ենքան ագրեսիվ էր, որ մենք չկարողացանք հենց իր վրա ազդել, ես թեթևակի հենց, հա, վերջը, բացում ենք սենց, link-ը դրած, օքեյ, հիմա ինքը եկավ, ելի եկել է նոյ կատաղած, երկու կլիկ իր վրա, որպեսզի խմբագրեն, խնդրեմ, խմբագրում եմ ես իրեն, ասենք կանաչեց մեր զոկոն, զոկո նոմինացիան 2022, վերջը, և տեսնենք, հա, update-ից հետո ինչ է կատարվելու, փակելուց տեսեք հարցնում է, սեվանեմ թե չէ, երևի արդեն հասկացաք, հիմա կասեք, բա ինչի՞ չթարմացել է, ուղղակի քիչ ամաչում է, ամաչկոտ է մեր զոնքաճը, էլի, հա, միացա զում արեք մի բան, վերջը, եւ այն ինչպես նկատեցիք update եղավ, հիմա ես ձեզ կբացեմ մեր օրիգինալ ֆայլը, սա backup-ն է, սա stretch ոթե հանգարց ժողովուրդ, դա է backup-ը ստեղծը, խնդրեմ, որ բացեցինք, արդեն ինքը օրիգինալ ֆայլը կանդես քել էր արվել ուղղակի, խնդրեմ, օրիգինալ ֆայլի հետ է կապը արդեն, ինքը ստնվում է դրանից, լավ, երկրորդ հուսով եմ, հետաքրքիր էր ու երևի հասկացաք, ինչ էր այստեղ կատարվում, հաջորդը ես կուզեմ ձեզ ներկայացնել հերթական գործիք, որը որ ընդհանրապես Corel Draw եւ Illustrator ծրագրերում, սիրելի բարեկամներ, ձեռքի աշխատանքը շատ է գնահատվում։ Հա, բացի այն, որ դուք fixfax օբյեկտներ կարող եք ստանալ իր ներսում եղած եկաչափական օբյեկտներով, հա,
դրանց միջոցով, մեկը միսով հարաբերելով, բայց ձերքով, այսինքն պերսոնաժ ես հավաքում կամ ինչ-որ ձերքից շարժով պետք է այդ ֆորման, այդ բանը, ինչ-որ պատրաստումս պետք է լինի, արդեն ձեզնից շատ բան է կախված, դրա համար ես ձեզ խորհուրդ եմ տալի, օրդորում եմ ձերքով գործիքները freehand, bezier եւ մնացած այդ փաթեթը, որ հիմա ձեզ կներկայացնեմ, անպայման այդ, չէ, որտեղից է ինչ-որ մի բան ձեզ կասեմ, այդ գործիքներն անդեմ շատ ուրախալի եղեք։ Հիմա տեսեք, ինչ կոնկրետ ինչ-որ բան, ես խոսքի հիմա գնալու այն freehand եւ polyline օբյեկտների գործիքներով աշխատելիս, տեսեք freehand-ը դե ինչ է անում։ Freehand-ը ըստ մեր ձերքի շարժի, այո, ընդունեմ, կորություն եք մեկ ստանում, հետո կարող ենք արդեն իրեն խմբագրել, բայց freehand-ով աշխատելու ժամանակ, եթե shift-ը սեղմած է սպահում, տեսեք ինքը մեզ առաջարկում է սենց մեր ուզած ընթացքում, հա, հենց ընթացքում, պայլետո ռուսերեն, կարող ես shift-ը եսմա թողնում եմ ու շարունակում եմ process-ը, տեսեք, կարող ես ջնջել, ինչպես նաև, եթե հարմար ձեռքը դիրքավորես, նաև կունենաս ուղիղ գիծ։ Սա freehand-ով աշխատելը սկսնակների համար այդքան է կարող է կոմֆորտ չլինի, հարմար չլինի, polyline-ին էլ է դա վերաբերվում, տեսեք, polyline-ով ես ըստ ձեռքի շարժի գնացի, shift-ը սեղմած, հանգիստ եկա, մատս թողեցի, նորից շարունակեցի, shift-ը սեղմած, խնդրեմ, ես որոշեցի, որ չի այսքանից պեչի ու նորից շարունակություն, հասկանու՞մ եք, այնպես որ shift-ը այս երկու գործիքի դեպքում շատ հետաքրքիր այսպեսի տարբերակ է աշխատում, առաջարկում մեզ փոփոխություններ տալու։ Հաջորդը, որ ես կուզենամ ներկայացնել, հետևյալ հրամանն է, ուրեմն տեսեք, որ դուք նկարային ֆայլի մասին է խոսքը, որ դուք նկարը տեղադրում եք, հա, եւ շեփ գործիքով նրա որոշակի մասը ենթադրենք ձեզ հարկավոր է, որ նկարը լինի այս կերպ, այսքան մասը նկարի պետք է ձեր դիզայնի մեջ պետք է աշխատի, ասենք այսքանը։ Հիմա նայեք արդյունքում ինչ է տեղի ունենում, արդյունքում ինչ է տեղի ունենում, դուք ցանկացած պահին կարող եք, կարողանում եք, չէ՞, շեպ գործիքով էլի վերցնել, տեսեք տարածքը բացել եւ այլն, այսինքն իրականում նկարն ամբողջապես կա, ուղղակի դուք իրեն թաքցրել եք ձեր առաջարկած տարածքում։ Ինչ է դու զգալի, այսինքն ինքը նույն ինֆորմացիոն ծավանա զբաղեցնում, հասկանում եք, նույն քաշ ունի, նույն ծանրություն ունի։ Եթե դուք արդեն վերջնական կողնորոշվել եք, արդեն վերջ, սա է, դուք ձեր ընտրությունը կատարել եք նկարի որոշակի մասին, ես առաջարկում եմ չմոռանալ, սա որպես հուշում ասեմ, հա, ես առաջարկում եմ չմոռանալ եւ անպայման crop bitmap օգտագործել, բայց հետո չասեք, փոշմանել չլի, սենց ասած, չկա այլ, վերջ, վերջ, չկա։ Եղավ, լավ, սա տենց, հաջորդը, եթե մենք ունենք գրված տեքստ, հա, եթե մենք ունենք գրված տեքստ, ենթադրենք տեքստ բոքսում ունես գրված տեքստ, մեր հայտնի շատ հասկանալի տեքստը բերեք ես մուտքանեմ, եթե դուք ուզում եք ըստ պարբերությունների ավտոմատ ինքը մտնի աղյուսակ դառնա, հասարակ հնամանա, արժի սա հիշել, շատ հեշտ է ու կոնկրետ աշխատացրեք table convert to table հրամանը եւ որի արդյունքում ուղակես կոմաս տարբերակով դա տեղի կունենա, մի մոռացեք, իսկապես ինքը շատ պետքական է։ Հիմա այստեղ ինչն է կարևորվում, այստեղ կարևորվում է, որ դուք ամեն մի պարբերությունը չավարտած անիմաստ ենթերներ չտակ, ժողովուրդ ջան, ես իմ աշակերտներին շատ եմ ես դա ասում, անիմաստ ենթերներ մի տվեք, քանի դեռ պարբերությունը չավարտվի տեքստ բոքսով գրելու ժամանակ, ենթեր մի տվեք, հենց ավարտվեց նորը ձեր ենթերը տվեք, այ հիմա ինքը հրամանը ըստ մեր ենթերների է, այսինքն ինչ որ ես դեմ ուտ կարեցի, ենթերների ինքն ըստ մեր ենթեր տված ես պարբերությունների դա կատարեց, ու նաև ըստ ենթերների շատ հրամաններ տեքստ հետ կապված աշխատում, նույնպես հրավիրում եմ ձեր ուշադրությունը դրանում, հա, եւ վերջապես շատ հետաքրքիր կարևոր իրավիճակ, տեսեք, եթե դուք օբյեկտի կրկնօրինակները ուզում եք, կամ չուզում եք, չէ, ստացել եք
Stațelec, e tadrec. Stațelec, mi va fi patra stuțiun testem. Hântrem, stațelec, perec to coruțiunerul liniște. Es masă pe recanec, tu aveli sens. Chici aveli vogor, toline coruțiunera, ai sens. Ai sens, am închide. Verce. Imat esec. Yes. Obiecte scriptorii actele stanem în fit object to pafa, e șate tachi de amanov, băteți ramani masin și hoscă, ce concret idenov am este anum, băteți ne-a chetat chit paiest mechima pe carza în agreng, te se că scriptorii actele stați a verci, iar chiar et cap, ciunen în blendiet ce se potec, blend of can din him cu obiect nest, him cu obiect ați că atunci, că iar înțeam ar anca cu obiect neren, amechi anca care să ai et cap ciunen, ha, ghisne care vă ce încerc. Isc. Եթե դու ուզում ես, այս է ամենակարևորը, որ այդ կրկնօրինակները, որ օպտի ստեղծվեն, իրանք իրար հետ կապի մեջ լինեն, կապով լինեն, դու պետք է նախապես իրեն դարձնես սիմվոլ օբյեկտ. Նախապես իրեն դարձնելով սիմվոլ օբյեկտ, քաշելով սիմվոլ այս աչքոմի հարթակում, վերջ, արդեն դուք էլ խնդիր չունեք, որ դու արդեն հրամանով կրկնօրինակները, որ կազմակերպեցիր, վերջ, սրանք սիմվոլ են, սիմվոլը, բայց տեսեք հիմա կասեք, բայց չափերը փոխվեց, չէ, ով որ սիմվոլով, դուք դի սիմվոլով աշխատել, առաջորդի դիմանակ այս հրամանը. Որպեսի սիմվոլին դու փոփոխություն տա, սիմվոլ օբյեկտ է, պետք է այսիդ սեղմես, արդեն հիմա դու ինչ ուզում ես սրան այդ կատարի, ինչ աշխատանք ու ինչ փոփոխություն ուզում ես դուր, ֆինիշ արեցիր, փոփոխվավ, խնդրեմ. Կրկնօրեն առանձին է, անկախ են իրանք իրարից, բայց որ նշեցիր, editing ես անում, վերջ, նույն, տեսեք, ցանկացած editing կարող ես սրա հետ անել, նայեք, ստեն նայեք, սենց թոլին ուզում եք, finish, խնդրեմ, էլի կրկնօրեն ակտեր են, բայց սիմվոլ են արդեն, մեկի փոփոխություն, բայց սիմվոլ են, լավ, որ առանձին իրանք կարող են չափեր փոխել, բայց ընդհանուր փոփոխությունն էլ անդառնում է իրար վրա։ Հասկանալ են, այնպես որ ես խնդրում եմ, շատ երեք, շատ լավ հրաման է, այս միքսը, այս հրամանների։ Լավ, ուրեմն մենք ավարտեցինք այս պայքարորդրո ծրագրի հետ կապված իմ հնարավորություն, կոնկրետ մեր ծրագրի շրջանակներում իմ ասելիքը, սիրելի ժողովուրդ, խնդրում եմ, եթե դուք հավանում եք, այն ինչ որ տեսնում եք, դիտում եք, խորդ կտամ, բաժանորդագրվեք իմ ալիքին, YouTube-յան ալիքին, քանի որ դա իմ համար ավելի ստիմուլ է, ուժ է հանդիսանում նոր հաղորդումներ ստեղծելու, դա ձեր համար շատ բարդ պրոցես չի, եւ լայք դրեք, եթե ինչ-որ կոմենտ գրեք, ավելի լավ, դա ընդհանրապես ձեզ 2-3 վայրկյանա խլելու, որը իմ համար շատ կարևոր է, խնդրում եմ, եթե դիտեցիք, խնդրում եմ դա կատարեք։ Լավ, կորոդրոյից այսքանը.